Մարդու իրավունքների հետ կապված այն խնդիրները, որոնք կան և Հայաստանում, և Լեռնային Ղարաբաղում, իհարկե այստեղ ավելի շատ դրական միտումներ կային և հաճելի էր արձանագրել և նշել, որ Ղարաբաղը շահեկանորեն այսօր տարբերվում է իր մարդու իրավունքների պաշտպանության մակարդակով բոլոր հարևանպետություններից, և այստեղ հատկապես խոս գնաց և մենք կարևորեցինք այն, որ դատական իշխանությունը, որ ամենակարևորն է, որպեսզի լինի մաքուր ցանկացած կոռուպցիոն դրսևորումներից, քանի որ դատարանն է մարդու իրավունքների ամենակարևոր երաշխավորներից մեկը, ես նախորդ օրերի իմ հանդիպումները ներկայացրեցի նաև նախագահին, և այստեղ մենք արձանագրեցինք ևս մեկ անգամ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում մի շարք իրավապահ մարմիններ մաքուր են կաշառակերությունից, և դա մի ձեռքբերում է, որը կարծում եմ պետք է հպարտորեն ներկայացվի ոչ միայն Ղարաբաղում, ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում, և նաև լինի օրինակ շատ շատերի համար, և մենք ուսումնասիրենք այն փորձը, որ ունի Լեռնային Ղարաբաղ այդ հարցում։